Սուրբ Եփրեմ Ասորի։ Ով դու մեղաւոր, որչափ կարող ես բազում աղօթքներով մարտնչիր ընդդէմ սովորական դարձած քո մեղքերի եւ բարեխօսութեան կանչիր սուրբ հրեշտակների դասերը, բոլոր սրբերին եւ արդարներին, մանաւանդ Սուրբ Աստուածածնին, առաւել եւս Քրիստոսի սուրբ չարչարանքները, եւ անդադար աղաղակիր առ Հայր, որպէսզի ողորմի քեզ եւ Սուրբ Հոգու միջոցով կարողութիւն տայ քեզ ընդդիմանալու մեղքերին։ Եւ եթէ պատահի, որ յաղթուես որպէս տկար մարդ, դու դարձեալ կանգնիր նոյնի մէջ, եւ որչափ որ ընկնես, այնչափ արագ փութա կանգնել, եւ Աստուած քեզ այնպէս կ'ընդունի, իբրեւ թէ բնաւ ընկած չլինէիր։ Քանի որ եթէ մի հանդերձ ցեխն ընկնելով աղտոտւում է եւ ապա օճառով մաքրւում, հագնողի հագին խոտան չի թւում, որչափ առաւել եւս հոգին, որ ընկել է մեղքերի մէջ եւ վերստին բարձրացել, խոտան չի երեւում Աստուծոյ առջեւ, քանի որ նա մարդկանց սիրում է շատ աւելի, քան մարդն իր հանդերձը։ Եւ տես նրա անչափ սէրը, որ անմահ Աստուած մեզ համար մարդացաւ եւ մարմնով մեռաւ, եւ ոչ թէ միայն սիրում է, այլեւ խնդալով իր ուսերի վրա բարձրացնում։